Իստմի կցրվի գալ անբավարարությունը դամի պատալոգիա է, որը առաջանում է հղիության ընթացքում և կարա լինի պատճար հղիության կորուստի։ Տեղի ունենում պտղաջրերի վաղաժամ արտահոսք, առանց սիմպտոմների, առանց ցավերի, որը հանգեցնում է վիժումների և վաղաժամ ծնդաբերությունների։ Պատճառները կարան լինեն տարբեր։ Ավելի հաճախ հանդիպում է կրկնահղների մոտ, երբ որ նախկինում անամնեզում կինը նշում է տրավմատիկ ծնդաբերություն կամ բազմաթիվ միջամտություններ հղիության արհեստական ընդհատումներ։ Առաջինահղների մոտ ավելի քիչ է հանդիպում իստմիկոցերվիկալ անբավարարությունը, բայց կարող է հանդիպել, եթե կինը ունի հորմոնալ խանգարումներ, մեծամասնությամբ դա մակերիկամների ֆունկցիայի խանգարումն է։ Դիագնոստիկան կատարվում է ներհեշտոցային ուլտրաձայնային հետազոտության ժամանակ, երբ որ չափվում է պարանոցի երկարությունը, և եթե երկարությունը 2.5 սանտիմետրից պակաս է, այդ դեպքում դիագնոզվում է իստմիկոցերվիկալ անբավարարություն, և այդ վիճակը պահանջում է անհապաղ միջամտության և սկսել բուժում։ Կարող է անցկացնել հորմոնալ թերապիա, որը անցկացվում է ներհեշտոցային պրոգեստերոնի կիրառմամբ։ Պետք է սկսել բուժումը մինչև 20 շաբաթական և շարունակել մինչև 33-34 շաբաթական։ Ավելի հաճախ մեր կողմից կիրառվում է վիրաբուժական միջամտություն, դրվում է ցիրկուլյար կար պարանոցի ներքին օղի հատվածում, կոչվում է սերկլաշ։ Եվ երրորդը դա մանկաբարձական պիսարիների կիրառումն է, որը մեծ մասամբ կիրառվում է այն դեպքում, եթե կան հակացություններ վիրաբուժական միջամտության։ Thank you.